մենք ցանկացել ենք գեղեցիկ բան անել։ Ընդամենը մի գեղեցիկ ժեստ մեր մեծ երկչուհուն Օֆելիա Ամբարձումյանին, եւ դա եղել է ինքնաբուխ, ծնողները, ուսուցիչները, երեխաները, այսպես ինքնաբուխ դա անհատական վճիռ էլ չի եղել։ Ուզեցինք մի լավ բան անել, բայց եթե ես հենց սկզբից իմանայի, որ այս լավը այսպիսի հնչեղություն եւ վատ պիտի դիտարկվի, ինքս դեմ կլինեի միանշանակ։ Ում առաջարկն է եղել, որ երեխան ծնողների եւ ամբողջ մեր կոլեկտիվով այսպես գնում էինք եւ որոշեցինք լավ կլինի, որ մեր երեխաներն էլ, որոնց Օֆելիա Ամբարձումյանը շատ սիրում էր, շատ ամեն անգամ իմ եւ տիկին Օֆելիայի հանդիպման ժամանակ ինքը հետաքրքրվում էր Ջիվանու անվան աշխական դպրոցի սաներով, մեր հաջողություններով, շատ ոգևորված էր։ Եվ այսպես ինքնաբուխ բոլորս միասին գնացինք խոնարհվելու հայոց մեծ երկչուհու առաջ։ Իսկ երեխաները ինչ տպավորություն ունեին հետո, երբ որ ավարտվեց, դուրս եկան, ինչ ասացին, ինչ տպավորություն։ Բոլորս մի կողմ հավաքված, բոլորս ծափահարում էինք, երբ դուրս բերեցին Օֆելիա Համբարձումյանին շենքից։ Իսկ երեխաների հետ խոսել եք, քանի որ հիմնականում ծանոթացելու։ Երեխաները իրենք ցանկացել են, ծնողների հետ են եկել բոլորը, ոչ մեկ առանց ծնող չի եկել, եւ ես հայտարարել եմ, ովքեր չեն ցանկանում, կարող են չբարձրանալ եւ չմասնակցել։ Մի քանի անգամ հայտարարել եմ երեխաներին, իհարկե, եւ փոքրերին նույնիսկ ես թույլ չեմ տվել, ասել եմ փոքրերը թող չմասնակցեն, բայց բոլորը եկել են իրենց ծնողների հետ։ Ֆեյսբուքյան այդ քննարկումների մեջ ինձ պատահեցին նաև մեկնաբանություններ, որտեղ ասում էին, որ բա երեխաների հոգեբանությունը կարող է խեղդի ապակցնել։ Նորից եմ ասում, եթե ես իմանայի, որ այսպիսի արձագանք կունենար, բնականաբար ես 40 եւ ավելի տարիների մանկավարժ եմ, ինքս դեմ կկանգնեի։ Բայց դրա կողքին քիչ առաջ իմ երկիչ այստեղ էր եւ ասում էր, որ տարիներ առաջ, երբ Զորավար Անդրանիկի դին տեղափոխեցին Հայաստան, ինքը եղել է կարծեմ 7-8 տարեկան եւ անսահման երջանիկ է զգում, որ ինքը մասնակցել է Զորավար Անդրանիկի հուղարկավորության հայրենիքում։ Ասում է, երախտապարտ եմ հայրիկիս, որ ինձ իր հետ տարավ։ Հիմա նորից կրկնվեմ, լավ բան ուզեցինք անել, ոչինչ որ վատ ստացվեց, ոչինչ։ Իսկ որ տարիքային խմբի երեխաներ էին։ Դե Ջիվանու դպրոցում սովորում են 10-ից բարձր տարիքի։ Ես չեմ ուզում արդարացնել մեր արածի բացասական կողմը, բայց մեր հանրակրթական դպրոցներում, երբ վաստակ ու ավանդ ունեցող մանկավարժները հեռանում են այս կյանքից, նրան վերջին պահին բերում են իր հարազատ դպրոց ու այնտեղից են տանում։ Դպրոցում իրենց ուսուցչին խոնարհվում են դպրոցի բոլոր սաները։